Алло. Լիդիա, նորից բարև։ Բարև, Գոհարյան։ Լիդ, ձերոնք են զանգել։ Ինչ համար է մսա գալիս։ Չէ, հակառակը, զանգեցին, ասացին, որ մի քանի օր էլ երեխեն կմնա։ Է, դե լավ էլ է, կարոտել եմ երեխուս։ Կարոտել է զանգի խոսա հետը։ Դե զանգում եմ, չի ուզում երեխեն խոսին։ Նեղվում ա, շատ զգայուն ա Մարիամս։ Լավ, Գոհարյան, մի խոսի երկար, կգամ տուն կխոսենք։ Առայժմ։ Հոգնել եք։ Ընկեր Պետրոսյան, ես ուզում եմ հաղորդավարուհի դառնալ։ Ես էլ։ Իսկ ես հաստատ կդառնամ։ Արամ, Սուրեն, դուք ինչ կասեք։ Դե, հետաքրքիր է Ընկեր Պետրոսյան։ Միայն այդքանը։ Մամա շատ հետաքրքիր է։ Ինձ համար է, որ գնամ տունը պատմեմ, չէ՞ հաստատ չեն հավատալու։ Երեխեք, ուզում եմ վաղը մնացած աշակերտներին էլ անպայման բերել։ Ինկեր Պետրոսյան կլինի ես էլ գամ, ոխրին շատ դուր եկավ։ Լավ երեխեք, ընկեք մի բան պայմանավորվում։ Ես կզանգեմ կիմանան, եթե թույլ կտան, որ ամբողջ դասարանով գանք, կգանք, իսկ եթե չէ… Ինկեր Պետրոսյան, իսկ եթե չէ, ուրեմն չեն գալու։ Լիլիթ ջան, ուղղակի ես ուզում եմ, որ բոլորը գան այստեղ ու տեսնեն։ Ինչ պատա, ինձ որ մնար, ես տեղստուն չէի գնա։ Ես էլ։
Արին չկարվել։ Այն չի կարքին։ Բայց չի երևում, որ ամեն ինչ կարքին է գիտես։ Սետ, արի գնանք, հա։ Միլենա, ուզում եք գնանք արդեն, հա։ Չէ, ընկեր Պետրոսյան, ուղղակի եթե անելու ոչինչ չունենք, արևի տակ չկանգնենք։ Գներես, մոռացել եք, ավելի գներ։ Հաջողություն։ Դեմ ինչ վաղը, գալու եմ։ Միլ, ինչ ա եղել։ Սա դարի գնանք ու տնեսնենք, խոսենք, հա։ Լավ։